Լեգենդար քաղաք, որը կառուցվել է բառացիորեն ջրի վրա և շողացել է որպես արևի երկրային մարմնավորում։ Խոսքը ացտեկների շլացուցիչ մայրաքաղաք Տենոչտիտլանի մասին է, որը գտնվում է ժամանակակից Մեխիկոյի տեղում։ Երբ եվրոպացիները առաջին անգամ ոտք դրեցին այս տարածք, նրանք պարզապես քարացան ապշությունից։ Նրանց առջև բացվեց մի հսկայական ոսկեզօծ մայրաքաղաք, ավելի մեծ ու մաքուր, քան այդ ժամանակվա Լոնդոնը կամ Փարիզը։ Տենոչտիտլանը կառուցված էր Տեշկոկո լճի կենտրոնում և իրար հետ կապված էր անթերի սպիտակ կամուրջներով և լուսավոր ջրանցքներով։ Քաղաքի սրտում վեր էր խոյանում հսկայական արևի տաճարը, որի գագաթից ամեն առավոտ հնչում էր աստվածային երաժշտություն։ Ացտեկները ոչ միայն հանճարեղ ճարտարապետներ էին, այլև բնության անգերազանցելի վարպետներ, ստեղծելով լողացող այգիներ, որոնք ամբողջ տարին ծաղկում էին կապույտ ջրի վրա։ Սակայն այս դրախտային խաղաղությունը խաթարվեց, երբ օտարերկրյա նավատորմը ժամանեց և խաբեությամբ տիրացավ նրանց լուսավոր գահին։ Իշխանությունը գրավելուց հետո նվաճողները որոշեցին ընդմիշտ ջնջել այս լուսավոր քաղաքակրթության հետքերը։ Նրանք անքթաբար ցամաքեցրին կապույտ լիճը ոչնչացնելով լողացող դրախտային այգիները։ Հպարտ արևի տաճարները քանդվեցին քար առ քար, և հենց այդ նույն սրբազան քարերով նվաճողները կառուցեցին իրենց սեփական ծանր և մութ տաճարները, անմիջապես ավերակների վրա։ Նրանք փորձեցին թաղել ացտեկների ոսկեգույն պատմությունը ծանր եվրոպական սալաքարերի տակ։ Սակայն անգամ հարյուրամյակներ անց Տենոչտիտլանի ոգին շարունակում է շնչել։ Մեխիկոյի ընդերքում ապացուցելով, որ իսկական լույսը և բնության ուժը հնարավոր չէ թաղել ոչ մի քարի տակ։